թե որքան ծանրաբեռնված են այս օրերին մանկական հիվանդանոցները, մուտքի մոտ սպասողներից արդեն կարելի է ենթադրել։ Սուր շնչառական վարակներով երեխաների թիվը անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աննախադեպ աճեգրանցել։ Շատ ծանրաբեռնված ենք աշխատում, հիմնական գերակշռող մեծամասնությունը սեզոնային վիրուսներով են։ Եվ շատ շրջանառող վիրուսների առանձնահատկության հետ կապված շնչառական խանգարումներով թթվասնակախյալ երեխաների քանակը ևս շատ է, մասնավորապես մինչև 1 տարեկան հասակը։ Այդ հիմա է փոքրիկ Մոնտեն ժպտում, ասում է բժիշկը, երեխան նույնիսկ շնչել չէր կարողանում։ Մանկաբուժության երկրորդ կլինիկայի բոլոր հիվանդասենյակների բոլոր մահճակալները զբաղված են, շատ են թթվածնակախյալ երեխաները, բայց նրանցից ոչ բոլորն ունեն թոքաբորբ։ Հիմնականում մինչև 1 տարեկան երեխաների մոտ շրջանառության մեջ է հաճախ ռեսպիրատոր սինցիտիալ վիրուսը, որը բերում է սուր բրոնխիոլիտների զարգացման։ Դա վերջինիս բարդություն կարող են լինել թոքաբորբեր, բայց կոնկրետ այդ հիվանդությունը ինքն իրենով ևս պայմանավորում է շնչառական խանգարումներ և թթվասնակախյալություն։ Անցած տարի սեզոնային վիրուսներով վարակվող հոսպիտալացվող երեխաների թիվը աննախադեպ փոքր էր, քանի որ շփումներ չկային, կարանտին էր, մարդիկ դիմակ էին կրում, բայց մյուս կողմից էլ նվազագույն շփումները հանգեցրել են նրան, որ կարանտինի պայմաններում ծնված երեխաները այսօր թույլ իմունիտետ ունեն, ասում է մասնագետը։ Իմունիզացիան այդ կոլեկտիվ բավականին դժուժեց այս փակվածության հետևանքով, որովհետև միշտ երբ որ կոլեկտիվ շփումներ կան, ապա որոշակի երեխաներ ոչ թե բոլորը միանգամից են հիվանդանում, այլ հերթականությամբ։ Կարծում եմ նաև դրա հետ է կապված այս ակտիվացումը և պիկերը։ Սուր շնչառական վարակների ակտիվացում ամբողջ հանրապետությունում է գրանցվել, ասում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնագետը։ Նախորդ շաբաթվա համեմատ ցուցանիշները գրեթե 1.1 անգամ ավելի են։ Գրիպի և սուր շնչառական վարակների սեզոնը սկսված է, որը կտևի մինչև հաջորդ տարվա մայիս։ Արարատի մարզում և Եղարքունիքի մարզում մի փոքր առավել շատ ակտիվություն ունեն, քան մնացած մարզերում, բայց իմ հիմնականում հիվանդացության մակարդակը նույնն է, այո, ունենք ակտիվացում։ Սեզոնային վարակների հանդեպ առավել զգայուն են մինչև 4 տարեկան երեխաները, բայց այս փուլում հիվանդացության աճը գրանցվել նաև մինչև 15 տարեկանների մոտ։ Դրա մասին նաև շտապօգնության կանչերի թվի աճն է վկայում։ Մասնագետները հիշեցնում են, անցած շաբաթվանից պոլիկլինիկաներում սկսվել է սեզոնային վիրուսների դեմ պատվաստումը։ Ռուզաննա Վարդերեսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։